Ողջույն, ամերիկյան և միջազգային նորությունները կրկի AMG News-ի եթերում են։ Ամենավերջին և կարևոր իրադարձությունները Լոս Անջելեսից ձեզ համար կներկայացնեմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտենք։ Օբաման պատրաստ է նոր աշխատատեղեր ստեղծել։ Կալիֆորնիայում շարունակվում են հրդեհները։ Ձկների զանգվածային անկման դեպք Կալիֆորնիայում։ Համանախագահներին դիմավորել են բողոքի ակցիաներով։ Երևանը Սիցիլիա է դարձել, 5 մարդ վիրավորվել է։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միացյալ Նահանգների արդարադատության նախարարությունը մեղադրանք է առաջադրել Չինաստանի ռազմական գործիչների դեմ էներգետիկ ոլորտում աշխատող և վերամշակող ոլորտի հետ կապ ունեցող ամերիկյան ընկերություններին լրտեսելու համար։ Այս մեղադրանքը առաջինն է, որ նահանգներ առաջադրել են այլ երկրի պաշտոնատար անձանց դեմ։ Գլխավոր դատախազ Էրիկ Հոլդերը վաղը Չինաստանի 5 պաշտոնյաների դեմ մեղադրանք առաջադրի ազգային անվտանգության խախտման մեջ։ Նշենք, որ անցած տարվա ապրիլին նախագահ Բարակ Օբաման հայտարարել էր, թե Չինաստանի ներկայացուցիչները ամենաակտիվ կիբերլրտեսներն են, նշել էր, որ հաքրային որոշ հարձակումներ իրագործվել են Չինաստանի կառավարության աջակցությամբ։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Չակ Հեյգլը հանդես է եկել հայտարարությամբ, որի համաձայն Միացյալ Նահանգները վճռական է Իրանի կողմից միջուկային զենք ձեռք բերել չթույլատրելու հարցում։ Այս հայտարարությամբ Պենտագոնի ղեկավարը հանդես է եկել Երուսաղեմում Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ անցկացված հանդիպման ժամանակ։ Իսրայելի վարչապետը իր հերթին կասկածանքով է վերաբերվել Իրանի միջուկային ծրագրի շուրջ անցկացվող միջազգային բանակցությունների հաջող ավարտին։ Պաշտպանության նախարարը հավաստիացրել է Իսրայելի վարչապետին, որ Միացյալ Նահանգները շարունակում է վճռական մնալ Իրանի կողմից միջուկային զենքի ձեռքբերումը կանխելու հարցում։ Կենտրոնական հետախուզական վարչության պաշտոնական ներկայացուցիչը ստահոդ է անվանել տեղեկություններն այն մասին, թե Ուկրաինայի արևելքում այդ կառույցի աշխատակիցներ են զոհվել։ Այս մասին նշվում է Բեռլինում ամերիկյան դեսպանատան Թվիտերում։ CIA-ի ներկայացուցիչը հայտարարել է, որ այդ կառույցի ոչ մի աշխատակից չի սպանվել Ուկրաինայում։ Ռուսաստանցի ակտիվիստների այդ մասին արվող պնդումները ստահոտ են, մասնավորապես ասված է հայտարարության մեջ։ Ավելի վաղ Ուկրաինայի Սլավյանսկ քաղաքի ժողովրդական քաղաքապետ Վյաչեսլավ Պանամարյովը հայտարարել էր, որ Ուկրաինայի արևելքում հատուկ գործողության հետևանքով Կիևին ենթակաուժերը մեծ կորուստներ են կրում։ Ըստ նրա, զովածների թվում 70 վարձկան կա։ Այժմ Ուկրաինայի Դանեցկի մարզում ռազմական գործողությունները շարունակվում են։ Օբաման պատրաստ է նոր աշխատատեղեր ստեղծել։ Դիտենք նախագահ Օբամայի ամենշաբաթյա ուղերձը։ Hi everybody. At a time when our businesses have created 9.2 million new jobs in just over 4 years. Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման հայտարարել է, թե պատրաստ են նոր աշխատատեղեր եւ նոր հնարավորություններ ստեղծել ամերիկացիների համար, նույնիսկ առանց կոնգրեսի աջակցության։ Իր ամենշաբաթյա ուղերձում նախագահը խոսել է 3 բանի մասին, որոնցով զբաղվում է իր վարչակազմը գործազուրկների թիվը նվազեցնելու համար։ Նա խոստացել է արտերկրից Ամերիկա վերադարձնել աշխատատեղերը, ավելացնել օտարերկրյա զբոսաշրջիկների թիվը, հեշտացնելով Միացյալ Նահանգներ այցելելու հնարավորությունը, բարելավել երկրի ենթակառուցվածքները։ Այդ կապակցությամբ Օբաման շեշտել է, թե Սպիտակ տան մշակած նոր ամերիկյան տրանսպորտային ենթակառուցների զարգացման ծրագրին դեմ են դուրս գալիս կոնգրեսի հանրապետական ընդդիմադիրները։ Եթե կոնգրեսը գործողություններ չձեռնարկի, ապա հաջորդ տարի սպառնալիքի տակ կհայտնվեն մոտ 700 000 աշխատատեղեր, հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման։ Նա նշել է, որ դեմոկրատների և հանրապետականների միջև տարաձայնությունները արդեն հանգեցրել են մի քանի ենթակառույցների սառեցման, որոնք կարող են իրականացվել միայն դաշնային համաֆինանսավորման պայմանով, սակայն հանրապետականները նախկինի պես դեմ են դուրս գալիս նոր ծրագրին, որը մեծ նշանակություն ունի սոցիալ-տնտեսական տեսանկյունից։ Նրանք առաջարկում են միանգամից 80%-ով նվազեցնել երկրի 50 նահանգներում առաջնային տրանսպորտին հատկացվող միջոցները, ասել է Օբաման։ In the meantime, I'll do whatever I can, not just to make America a better place to do business, but to make sure hard work pays off. An opportunity is open to all. Thanks, and have a great weekend.
Միացյալ Նահանգներում գրանցվել է մերձավոր արևելյան կրոնավիրուսով վարակման երրորդ դեպքը։ Այս մասին հաղորդել են հիվանդությունների վերահսկողության և պրոֆիլակտիկայի կենտրոնների ներկայացուցիչները։ Նրանց խոսքերով վարակի նոր դեպքը գրանցվել է Իլինոյս Նահանգում։ Ի տարբերություն առաջին երկուսի այն չի բերվել արտասահմանից։ Հիվանդը այն ձեռք է բերել Սաուդյան Արաբիայից վերադարձած մեկ այլ քաղաքացու հետ շփումից։ Հենց վերջինիս մոտ է մայիսի 2-ին Ամերիկայում առաջին անգամ հայտնաբերվել այդ վիրուսը։ Մայիսի 9-ին նրան դուրս են գրել հիվանդանոցից։ Ըստ բժիշկների այդ վիրուսով վարակված Իլինոյսի բնակիչը հիմա իրեն լավ է զգում և բժշկական օգնության կարիք չունի։ Վարակի երկրորդ դեպքը հայտնաբերվել է մայիսի 12-ին Ֆլորիդայում։ Հիվանդը այն նույնպես ձեռք է բերել արտերկրում։ Առաջին անգամ վտանգավոր վիրուսը հայտնաբերվել էր 2012 թվականին Սաուդյան Արաբիայում։ Դրա առաջացման պատճառը կարող են լինել թերակղզու միասապատ ուղտերը։ Ձկների զանգվածային անկման դեպք է գրանցվել Քալիֆոռնիայի ափերի մոտ։ Մոտ 70,000 ձկներ են հավաքվել Մարինա Դել Ռեյ ծովափի մոտ։ Գիտնականները կարծում են, թե ձկների այս արտառոց անկման պատճառը, ըստ ամենայնի, օվկիանոսում թթվածնի պակասն է, ջրի մակերևույթի բարձր ջերմաստիճանը կամ ջրի մուռները։ Ներկայումս մասնագետները փորձում են պարզել տարօրինակ երևույթի պատճառները։ Մարինա Դել Ռեյ ձկնորսներից Դենի Էրիքսոնը նշել է, սա բավական տարօրինակ է, հնարավոր է ինչ-որ բան է եղել թթվածնի մակարդակի հետ։ 3 տարի առաջ նման դեպքի ժամանակ քիչ ձկներ էին սատկել, իսկ այժմ անհամեմատ շատ է։ Քալիֆոռնիայում շարունակվում են հրդեհները, մանրամասները դիտենք տեսանյութում։ Մոստիկանությունը հայտարարել է Քալիֆոռնիայի Սան Դիեգո շրջանում անտարային հրդեհների գործով մեկ կասկածյալի ձերբակալության մասին։ 57-ամյա Ալբերտո Սրատոին մեղադրում են հրդեհին մասնակցություն ունենալու մեջ, որը տեղի ունեցել Օշենսայդի արվարձանում։ Հրդեհը պատել էր 42 հեկտար տարածք, մեղադրյալը հերքում է իր մեղքը։ Սան Դիեգոյի դատախազության ներկայացուցիչ Տանիա Սիերայի խոսքով վկաները տեսել են, թե ինչպես է Սրատոն 4 ճյուղեր դրել արդեն վառվող տերևների վրա։ Մյուս հրդեհների հետ մեղադրյալը կապ չունի։ Լեյտենանտ Շան Մարշանդը իր հերթին կարծում է, որ Սրատոն կրակի վրա յուղ է լցրել, սակայն հրդեհողը նա չի եղել։ Դժբախտաբար հրդեհողներին մենք չենք բռնել։ Նշենք, որ Քալիֆոռնիայում անտարային հրդեհները 47 բնակելի շինություն են ոչնչացրել։ Հրդեհներից առավելապես տուժել են Կարլսբադ և Սան Մարկոս քաղաքները։ Կրակի պատճառած վնասը գնահատվում է ավելի քան $20 միլիոն։ Կիրակի իշխանությունները շրջանի տարհանված մի քանի տասնյակ հազար մարդկանց թույլ են տվել վերադառնալ իրենց տները, նշելով, որ հրշեջներին հաջողվել է տեղայնացնել հրդեհների 85%-ը։ Հրդեհը, սակայն, շարունակվում է Քեմփ Փենդլտոն ռազմակայանում, որտեղից ավելի քան 40,000 մարդ է տարհանվել։ Շրջանային շերիֆի գրասենյակի աշխատակիցները հետաքննում են հրդեհի պատճառները։ Դրանց թվում է նաև միտումնավոր հրդեհման վարկածը։ Այդ առնչությամբ ձերբակալվել և հարցաքննվում է 3 մարդ, ներառյալ 2 անչափահասներ։ Նահանգապետ Ջերի Բրաունը նահանգի բնակիչներին կոչ է արել առավելագույն զգուշավորություն դրսևորել կրակի հետ վարվելիս։ Նա չի բացառել ռեկորդային երաշտի պատճառով նոր բռնկումների հնարավորությունը։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ 2 երիտասարդների մեռած են գտել Angeles ազգային արգելոցում շրջված մեքենայի մեջ։ Ոստիկանության փոխանցման պարզվել է զոհերի ինքնությունը։ 22-ամյա Սերխիո Օմար Պարտիդա և 21-ամյա Էնդրիո Բարիոսը, երկուսն էլ Անտերիոից։ Վթարը տեղի ունեցել Mount Baldy Road-ի մերձակայքում, Glendora Ridge Road-ի վրա։ Մեքենան մոտ 800 ոտնաչափ ընկել է ձորը։ Վթարված մեքենան հայտնաբերել են 3 առավոտյան, առայժմ հայտնի չէ, թե երբ է տեղի ունեցել ողբերգությունը։ Ոստիկանությունը պարզում է դեպքի հանգամանքները, ընդանում է հետաքննություն։ Riverside-ում թիվ 91 մայրուղու հատվածը բացվել է ողբերգական միջադեպից հետո։ Դեպքը տեղի ունեցել կիրակի գիշերը ժամը 3:30-ի սահմաններում Փչապա Railroad անցումի վրա, երբ բանվորները փորձում էին ապամոնտաժել կամրջի հատվածը։ Caltrans-ի ներկայացուցիչ Terry Cassina-ի խոսքով աշխատանքների ժամանակ կամրջի հսկա կտորը ընկել է բանվորներից մեկի վրա։ 59-ամյա
Ակիսեն Ֆասալեյլին Լոնգ Բիչի ծանր վնասվածքներ է ստացել։ Նրան տեղափոխել են Riverside Community Hospital, սակայն բժիշկները նրա կյանքը փրկել չեն կարողացել։ Դեպքից հետո փրկարարները մի քանի ժամ փակել են ճանապարհը, իսկ ոստիկանությունը հետաքննություն է սկսել։ Երկու գյանգստերներ ծանր վիճակով տեղափոխվել են հիվանդանոց այն բանից հետո, երբ մեկ այլ անձկրակ է բացել նրանց ուղղությամբ Ֆրեզնոյի կենտրոնում։ Ոստիկանության լեյտենանտ Ջո Գոմեսի խոսքով 20-ամյա Լիենդեր Սթեմսը վիրավորվել է հետևից, իսկ 23-ամյա Տրեյվոն Սմիթը ուսից։ Ըստ բժիշկների, նրանց կյանքին այժմ վտանգ չի սպառնում։ Ոստիկանը նշել է, թե Սթեմսը և Սմիթը 107 Hoover Creek ավազակախմբի անդամներ են։ Ականատեսների վկայությամբ երկու մեծ խումբ վիճել են North Clark Street-ի և East Clay Avenue-ի խաչմերուկում։ Անցագործը հետապնդել է երիտասարդներին և կրակել նրանց։ Դրանից հետո կասկածյալը նստել է արծաթագույն մեքենան և փախուստի դիմել դեպքի վայրից։ Իրավապահները հետաքննություն են սկսել։ Ամերիկացին փորձել է զենք անցկացնել մեծ միջոցառմանը։ Դիտենք այդ մասին պատմող տեսանյութը։ Մասաչուսեցում իրավապահ մարմինները ձերբակալել են մի տղամարդու, ով կիրակի օրը փորձում էր երկու լիցքավորված ատրճանակ մտցնել Բաստոնի համասարան դիպլոմների հանձնման հանդիսավոր արարողության ժամանակ։ 28-ամյա ամերիկացի Անդրեա Մասան փորձել է լիցքավորված երկու ատրճանակ մտցնել Բաստոնի համասարանի դիպլոմների հանձնման հանդիսավոր միջոցառմանը։ Դեպքը տեղի ունեցել, երբ Մասան ժամանել է իր քենու ավարտական հանդեսին, սակայն մուտքի մոտ ոստիկանները նրա մոտ զենք են հայտնաբերել և ներս չեն թողել։ Մասայի կինը պնդում է, որ դա թյուրիմացություն է, քանի որ ամուսինը զենք կրելու թույլտվություն ունի։ Բացի այդ, նրա խոսքերով զենքերի հայտնաբերումից հետո Մասան իբր թե պատրաստվել է լքել համալսարանը, սակայն նրան միևնույնն է ձերբակալել են։ Սակայն տեղի իրավապահ մարմիններն հայտնել են, որ Մասային թույլ չի տրվում զենք կրել համալսարանի տարածքում, ուստի նա պետք է կանգնի դատարանի առջև։ Նշենք, որ դիպլոմները հանձնելու արարողությանը ներկա է եղել 25,000 մարդ, այդ թվում նաև Մասաչուսեցի նահանգապետը։ Այժմ ոստիկանությունը պարզում է Մասայի արարքի դրդապատճառները։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային կարճ ընդմիջումից հետո։ Travel. Այսօր համարվում է ամենահետաքրքիր ժամանցի վայրը, քանի որ այստեղ ստեղծված են բոլոր պայմանները հաճելի հանգստի համար։ Ձկնորսությունը գրավում է ոչ միայն երեխաներին, այլ նաև մեծահասակների։ Այստեղ ձեզ համար կարող են ձուկը եփել։ Ցանկանում եք ընտանիքով առանձնանալ, ապա կարող եք վարձել այսպիսի մի գեղեցիկ տեղ։ Ձեր ծախսերը մեծ չեն, մուտքի համար ընդամենը $7, իսկ որսած ձկները ըստ ձկան չափի։ Մենք գտնվում ենք 101 Freeway North, Exit Cannon Road, զանգարեք։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար, կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ, European Suits, մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը, 609 West Glenox Boulevard, Glendale, հեռախոս 818 599-53 Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։
400 South Central Avenue, Glendale, California, Central եւ Elk փոխների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063 Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Են Կարավաճար, այնուհետև Քաշաթաղ Արցախի երիտասարդները դիմավորել են բողոքի ակցիաներով եւ պաստառներով։ Քաշաթաղում փակել են համանախագահների ճանապարհը։ Ամերիկացի համանախագահ Ջեյմս Վորնիկը իջել է մեքենայից եւ մոտեցել բնակիչներին։ Պաստառների վրա գրված է եղել. «Սա մեր հողն է եւ մենք չենք պատրաստվում այն հանձնել ոչ արտերկրյա զինվորներին Արցախի հողում. Հարգեք ժողովրդավարական սկզբունքները, ոչ մի թիս հող»։ Հարգեք մեր իրավունքները։ Մենք մեր ընտրությունը կատարել ենք 1991-ին։ Մարդիկ պահանջել են կարգի հրավիրել Ադրբեջանին, որը չի հրաժարվում ագրեսիվ հայտարարություններից։ Նաև Ջեյմս Վորնիկի պարզաբանումներն են պահանջել իշ հայտարարությունների համար։ Համանախագահները նաև հանդիպել են Բակո Սահակյանին, ով հայտնել է Արցախի պաշտոնական դիրքորոշումը, որը վերադարձ Ադրբեջանի կազմ անհնարին է։ Նախորդին ցավալի միջադեպ է եղել Երևանում Վերնիսաժին հարող տարածքում։ Ցերեկը ժամը 1:30-ի սահմաններում Վերնիսաժի մոտ հնչել են կրակոցներ, որոնց հետևանքով վիրավորվել է 5 մարդ։ Պարզվել է, որ նորակառույց շենքում բնակվող Գոր Արաքելյանը, ով Յուվեցի Կարո մականունով ԲՀԿ-յական падգամավորի փեսան է, ընտանիքի հետ փորձել է դուրս գալ ավտոկայանատեղից, որի դիմաց մեկ այլ մեքենա է եղել։ Արաքելյանը դուրս է եկել մեքենայից միջելու երկու երիտասարդների հետ, ապա կրակոցներ արձակել իր մոտ գտնվող ապորինի ատրճանակից։ Վիրավորվել են երկու երիտասարդները՝ Վալերի Հովանիսյանը եւ Նորայր Հարությունյանը, եւ պատահական անցորդներ՝ 72-ամյա Միասնիկ Հայրապետյանը, 64-ամյա Ալբինա Բադալյանը եւ մնացական Սուքիասյանը։ Ալբինա Բադալյանը կրակոցները լսելուն պես իր մարմնով ծածկել է թորնիկին եւ ինքն է վիրավորվել։ 5 վիրավորներին ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց եւ վիրահատել։ Ըստ բժիշկների նրանց վիճակը կայուն ծանր է, կյանքին ոչինչ չի սպառնում։ Գոր Արաքելյանը դեպքի վայրից փախուստի է դիմել, սակայն 3 մեղականով ներկայացել է ոստիկանություն եւ ձերբակալվել։ Դեպքի կապակցությամբ քրեական գործ է արուցվել։ Սակայն Հայաստանի քաղաքացիները վստահ չեն, որ հերթական հղփացածը արժանի պատիժ կկրի քաղաքի կենտրոնում իրեն գյանգստերի պես պահելու համար։ Նախորդին Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանին դիսկային պատկանող հյուրանոցի առաջին հարկում գտնվող ստրիպտիզ ակումբի բացմանը միջադեպ է գրանցվել։ Ակումբի աշխատանքները համակարգում է Խաչատրյանի թիկնապա Զարզան Նիկողոսյանը։ Վերջինս փորձել է նկատողություն անել հաճախորդներին, որից հետո ահաբեկել դանակ հանելով, ինչին հետևել է հաճախորդների պատասխանը։ Դուրս գալով ակումբի սրահից նրանք Զարզանդին ծեծել են։ Հիշեցնենք, որ անցած տարի հունիսի 1-ին Սուրիկ Խաչատրյանի տան մոտ սպանվեց գործարար Ավետիք Բուդաղյանը։ Կալանավորվել էին Զարզանդ Նիկողոսյանը եւ Խաչատրյանի որդին Տիգրանը, սակայն գործը կարճվեց, որից հետո Զարզանդ Նիկողոսյանը երկար ժամանակ Ռուսաստանում էր գտնվում։ Թուրքիայում ձերբակալել են հանքի փլուզման մեղավորներին։ Դիտենք տեսանյութը։ Թուրքիայի արևմուտքում գտնվող ածխահանքում տեղի ունեցած պայթունի կապակցությամբ, որի հետևանքով մահացել է 301 հանքափոր, ձերբակալվել է 4 մարդ։ Ձերբակալվածների թվում են հանքի կառավարիչ Սոմա Հոլդինգսի սեփականատեր Ռամազան Դողրուն եւ գործադիր տնորեն Ակին Չելիքը։ Երկրի օրենքներով նրանց սպառնում է 3-ից մինչև 15 տարվա ազատազրկում։ Այդ մասին հայտարարել է դատախազ Բեկիր Սաքները, ով վարում է հետաքննությունը։ Դեպքի կապակցությամբ ձերբակալվել եւ հարցաքննության են ենթարկվել եւս 25 մարդ։ Ածխահանքում որոնողական աշխատանքներն ավարտվել են շաբաթ օրը,
Բրկարարներն համոզված են, որ հանքում գտնված բոլոր հանքափորների դիերը դուրս են բերվել, թեպետ հանքափորների հարազատներից շատերը պնդում են, որ հանքում դեռ դիակներ կան, որոնք պետք է դուրս բերել։ Քննությունը շարունակվում է պարզելու հանքում տեղի ունեցած ողբերգության պատճառը։ Հիշեցնենք, որ դեպքի վայրը այցելել Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, ով սակայն ստիպված էր եղել փախուստի դիմել, երբ զայրացած բազմությունը հարձակվել էր նրա վրա։ Էրդողանը եւ իր օգնականները նույնիսկ մի քանի հանքափորների էին ծեծի ենթարկել հարձակման ժամանակ։ Սիրիայում կրկին հայեր են զոհվել։ Նախորդին սպանվել է Անդրանի Քահքեջյանը, ով ծառայում էր սիրիական բանակում։ Նա ծնունդով Հալեպից էր։ Եվս մեկ հայ 1958 թվականին ծնված Հարութ Մագեյանը զոհվել է 3 նոր գյուղում հրթիռի ընկնելու պատճառով։ Նրա անշնչացած մարմինը հայտնաբերվել է շենքի փլատակների տակ։ Նույն օրը 18:30-ի սահմաններում նոր գյուղում ընկած գազի տակառի պայթունի հետևանքով 5 հայեր են վիրավորվել։ Ալիս Բոյաջյանը, Հայկանուշ Միրզոյանը, Դալար Միրզոյանը, Նվարդ Մարգեյանը եւ Անդրանիկ Մալաքյանը վիրավորները փոխադրվել են հիվանդանոց։ Նրանցից ոմանք համապատասխան օգնություն ստանալուց հետո արդեն դուրս են գրվել հիվանդանոցից։ Թեթև վնասվածքներ է ստացել նաեւ Կարո Գույումջյանը։ Բալկաններում վերջին օրերի ջրհեղեղի պատճառով զոհերի թիվը հասել է 44-ի։ Վերջին տվյալներով 27 մարդ մահացել է Բոսնիա և Հերցեգովինայում, 16-ը Սերբիայում և 1-ը Խորվաթիայում։ Լայնածավալ կարերային աղետի պատճառ են դարձել հորդառատ անձրևները։ Հիդրոթերևութաբանների տվյալներով մի քանի օրվա ընթացքում այդ տարածաշրջանում տեղացել է 3 ամսվա տեղումներ, ինչի հետևանքով գետերը արագ բարձրացել են, ծածկելով բնակավայրերը։ Տարածաշրջանում մոտ 3000 սողանքի փլուզում է տեղի ունեցել, որի հետևանքով փակվել են ճանապարհները և ավելացել վնասված տների քանակը։ Սերբիայի ջրի տակ ընկնված Օբրենովա քաղաքում հազարավոր մարդիկ լքել են իրենց տները և հեռացել։ Կոլումբիայում խոշոր վթարից 32 երեխա է զոհվել։ Դիտենք տեսանյութը։ Կոլումբիայում ավտոբուսի բռնկման հետևանքով 32 երեխա է զոհվել։ Ըստ ոստիկանության, ավտոբուսը երեխաների էր տեղափոխում, որոնցից շատերը 14 տարեկանից փոքր էին։ Նրանք վերադառնում էին Բոսկոնիա քաղաք Բոգոտայից 750 կիլոմետր հեռու գտնվող Ֆունդասիոն քաղաքից։ Դեպարտամենտի ոստիկանության հրամանատար Ադեմ Լեոնը հայտնել է, որ ավտոբուսը փոխադրում էր երեխաների, որոնք տուն էին վերադառնում կրոնական ծիսակատարությունից հետո։ Մոտ 50 հոգանոց երեխաների խմբին ավտոբուսում տեղափոխում էր ընդամենը 1 վարորդ։ Տասնյակ տուժած աշակերտներ բուժօգնություն են ստացել։ Դեռ հայտնի չէ հրդեհի պատճառը։ Իրավապահ մարմինները մինչ այժմ չեն կարողանում հայտնել տեղի ունեցածի պատճառները։ Տեղի մամուլը հայտնում է, որ այդ ավտոբուսը մինչ այդ բենզինի ապորինի վաճառքով էր զբաղվում։ Կոլումբիայի նախագահ Հուան Մանուել Սանտոսը արդեն ցավակցություն է հայտնել զովասների ընտանիքներին։ «Ես որպես հայր եւ որպես կոլումբացի ահավոր ցավ եմ զգում տեղի ունեցածից», ասել է պետության ղեկավարը։ Հայտնի ներդրող միլիարդատեր Ուորեն Բաֆեթը այլևս չի հավատում ամերիկյան ավտոարտադրության ապագային և իր ներդրումային հույսերը կապում է հեռահաղորդակցության ոլորտի հետ։ Ընթացիկ տարվա առաջին երամսյակում Ուորեն Բաֆեթին պատկանող Berkshire Hathaway ներդրումային ընկերությունը վաճառել է General Motors ընկերության 10 միլիոն արժեթուղթ և դրա փոխարեն գնել խոշորագույն բջջային օպերատոր Verizon Communications ընկերության 11 միլիոն արժեթուղթ։ Ինչպես նշվում է Berkshire Hathaway-ի ընկերության կողմից արժեթղթերի և բորսաների հանձնաժողով ներկայացված փաստաթղթերում, այժմ ընկերությունը պատկանում է General Motors-ի 30 միլիոն արժեթուղթ, շուրջ 1.9%, որոնց ընդհանուր արժեքը գնահատվում է ավելի քան 1 միլիարդ դոլար։ Նշենք, որ Berkshire Hathaway ներդրումային խմբի կազմի մեջ են մտնում տարբեր ոլորտների ավելի քան 40 ընկերություններ։
Հեռահաղորդակցական AT&T ընկերությունը 48.5 միլիոն դոլարով գնում է Միացյալ Նահանգներում արբանյակային հեռուստատեսության առաջատար օպերատոր DirecTV-ին։ Համապատասխան որոշումը հավանության են արժանացրել երկու ընկերությունների բոլոր տնօրենները։ AT&T-ն 95 դոլար կվճարի DirecTV-ի բաժնետոմսի համար։ Գնումի մի մասը կվճարվի գումարով, մյուս մասը AT&T-ի բաժնետոմսերով։ Հաշվի առնելով DirecTV-ի պարտքը, գործարքի գումարը կազմում է 67.1 միլիարդ դոլար։ Նշվում է, որ ընկերությունների ամբողջական ձուլումը, եթե այն հավանության արժանացնեն կարգավորողները, տեղի կունենա 1 տարուց։ Հարավային Կորեայի նախագահ պատասխանատվություն է ստանձնել։ Դիտենք տեսանյութը։ Հարավային Կորեայի նախագահ Պակ Կին Հենը հերթական անգամ ներողություն է խնդրել խորտակված Սեվոլ նավի 286 զոհերի հարազատներից և ստանձնել ողբերգության պատասխանատվությունը, որպես նախագահ, ով պատասխանատու է Հարավային Կորեայի բնակիչների կյանքի և անվտանգության համար, անկեղծ ներողություն եմ խնդրում մարդկանց պատճառած տառապանքների համար։ Վերջին հաշվով, վթարի հարցում ոչմուտ արձագանքի պատասխանատվությունը իմ վրա է ընկնում, ասել է Հարավային Կորեայի նախագահ։ Նրա խոսքով առապնյա ծառայությունը, որ չի կարողացել 100 պատշաճի կատարել փրկարարական առաքելությունը, կլուծարվի, պարտականությունները կփոխանցվեն անվտանգության ազգային գործակալությանը։ Ջրում միջադեպերի հետաքննությունը հանձնարարվում է ոստիկանությանը։ Նշենք, որ ավելի վաղ պատասխանատվություն էր ստանձնել և հրաժարական էր տվել Հարավային Կորեայի վարչապետը։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Դե Telegraph-ը գրում է, թե Kim Kardashian-ը և ռեփեր Kanye West-ը այս ամսվա 24-ին պատրաստվում են ամուսնանալ իտալական Ֆլորենցիա քաղաքում, ինչը սակայն այնքան էլ դուր չի եկել քաղաքապետի պաշտոնին հավակնող մի շարք թեկնածուներին և բնակիչների մի մասին։ Հարսանիքը տեղի կունենա 16-րդ դարին թվագրվող ամրոցում, որը կառուցվել է Մեդիչի ընտանիքի կողմից և այժմ օգտագործվում ցուցահանդեսների կազմակերպման համար։ Զույգը դղյակը կվարձակալի 300 000 եվրոյով, ինչից հետո գումարը կողվի քաղաքի հետ կապված որոշ նախագծերի ֆինանսավորմանը։ Բացի այդ, մի քանի տասնյակ հազար եվրո կվճարեն մի քանի այլ շինությունների վարձակալության համար։ Մինչդեռ շատերի կարծիքով Ֆլորենցիայի իշխանությունները չպետք է Քարդաշյանի և Ուեստի հարսանիքի համար վարձով տային պատմամշակութային գանձերը, քանի որ դա հարգանքի բացակայության նշան է։ The New York Post-ի փոխանցումը, Նյու Յորքի բնակիչը հայց է ներկայացրել Նյու Յորք քաղաքի կազմակերպությունների և քաղաքացիների դեմ, պահանջելով 2 դոլարի, 2 տրիլիոն սեպտիլիոն դոլար վնասի փոխհատուցում։ Մանհեթենի 62-ամյա բնակիչ Էնթոն Փերսիման Մանհեթենի դաշտային դատարան հայց է ներկայացրել ընդդեմ Նյու Յորքի քաղաքի տրանսպորտային համակարգի, խանութների, տեղի 2 հիվանդանոցների, Շան Տիրոջ և այլ քաղաքացիների դեմ պահանջելով վնասի փոխհատուցում։ Նշենք, որ մոլորակի վրա նման գումար չի հավաքվի։ Տղամարդու ներկայացրած մեղադրանքները բազմազան են, սկսած մարդու իրավունքներից վերջացրած սպանության փորձով։ Le Monde հայտնում է, թե ամերիկյան գիտական համաժողովին ներկայացված 6 անկախ ուսումնասիրություններն ապացուցել են, որ նուշը անթերի սնունդ է։ Այն օգնում է պահպանել սրտի առողջությունը, պաշտպանում է շաքարախտից և ճարպակալումից։ Նուշի մեջ պարունակվող վիտամին E-ն պաշտպանում է ուլտրամանուշակագույն ճառագայթներից և Ալցհեյմերի հիվանդությունից։ Մագնեզիումը կարգավորում է արյան ճնշումը, հանքանյութերը պահպանում են արյան մեջ շաքարի մակարդակը, օգնում են ոսկորները ամուր պահել։ Լուիզիանա նահանգի համասանի գիտնականների անցկացրած ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ նուշ օգտագործող մարդիկ նույն չօգտագործողների համեմատությամբ ֆիզիկական ավելի լավ վիճակում են։ Purdue-ի համասանի գիտնականներն էլ պարզել են, որ նուշը պաշտպանում է 2 տիպի շաքարախտի զարգացումից։ Ստացված տվյալների համաձայն, ամեն օր 45 գրամ նուշի օգտագործումը նվազեցնում է արյան մեջ գլյուկոզայի մակարդակը։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։